մի կողմից իհարկե հողում եք դուք անում ռազմական գաղտնիքի մասին օրենքին եւ չեք հրապարակում այն թվերը, որոնք հանրության համար ավելին կարելի կդարձնեն։ Իհարկե ես չեմ պնդում, որ զինված ուժերի հետ կապված ոչ միայն չեմ պնդում, ես ինքս համարում եմ, որ մեծ թվով թվեր կան, ցուցանիշներ կան, որոնք առհասարակ պետք է չհանրայնացվեն։ Ես մի քիչ զարմացած եմ նաև, որ դուք 4225 թիվը հանրայնացրեցիք, բայց այստեղ այլ բան եմ նաև այս մասով ուզում անդրադառնալ, քանի որ դուք նաև որպես դրական ուղղություն նաև ատեստացիայի համակարգի մասին եք խոսում։ Տեսեք, մի հակասական իրավիճակ է ստեղծվում։ Գնդում սկսած զորամասի հրամանատարից մի շարք պայմանագրային ծառայողներից, այդ թվում սպաներ կամ պաշտպանը հայրենացով ներգրաված անձանցից մոտապես ունենք այն պատկերը, ինչ որ դուք ներկայացնում եք վիճակագրությամբ, պայմանականորեն 60-40, այսինքն 60% կամ ավելին դրական գնահատական ստացած։ 65, հա։ Բայց հիմա տեսեք, օրինակ Պաշտպանության նախարարության վերահսկողական ծառայությունը գնում է այն հայտնի, ինչպես ասում են, ԳՌՏ քննություն անցկացնում, գունդը ստանում է 2։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է զորամասի հրամանատարը, հիմնական տեղակալները, գումարտակի հրամանատարը, մեծ թվով զինծառայողներ, 65%-ը ստացել են դրական գնահատական, բայց գունդը ստանում է 2։ Հիմա ես ինչ եմ նաև այս թիվը հիմա այս բանը հիմա հնչեցնում, որովհետև ինչ ատեստացիայի մասին օրենքը մտել է, վստահ եմ դուք այն հիշում եք, ես բազմաթիվ նաև գրավոր առաջարկներ պաշտպանության նախարարությանը ներկայացել տարբեր չափորոշիչների մասով, եւ երբ որ պաշտպանության նախարարությունը դա հանրության ներկայացնում է որպես արդյունք, որտեղ առաջին հայացքից այո, նայում ես, ասում ես դինամիկա ունի որոշակի աճի, թեև ես բավարար դա չեմ համարում, բայց դինամիկա է երևում։ Բայց տալիս են գունդ, որտեղ մեծ թվով զինծառայողներ դրական գնահատական են ստացել, բայց գունդը քննությունը ստանում է ընդհանուր քննությունը ստանում է 2։ Սա կարծում եմ նաև պաշտպանության նախարարության համար պետք է լինի մտահոգիչ եւ հատկապես այն տեսանկյունից, որ պետք է հասկանանք, մենք ինչ չափանիշ ենք դնում, որ կարողանանք ճիշտ գնահատենք եւ զորամասը որպես ստորաբաժանում եւ մարդկանց հրամանատարական պաշտոնի եւ այլն։ Եվ դրա համար այս տեսանկյունից կարծում եմ, որ երբ որ մենք ատեստացիայի նաև գործընթացն ենք ներկայացնում դրա ձեր ներկայացած դրական համատեքստում, այստեղ կան խորքում նաև մեծ թվով խնդիրներ, որոնք այդ չափորոշիչներով ներկայացված են եւ ամբողջությամբ իրավիճակը չեն արտացոլում։ Պարոն նախարար, բարձրաբանում տվեք, որովհետև հնչեցված տեսակետը իրոք բարձրաբանման կարիք ունի, որովհետև ասենք առաջ։ Բարձրաբանման կարիք ունի, բարձրաբանը որևէ խնդիր չկա։ Սա իրականում մասնագետները ավելի լավ կհասկանան, վստահ եմ սեղանի շուրջ գտնվողների մի հատվածը միայն կհասկանա ինչի մասին է խոսքը, բայց պարոն Աբրահամյանը շատ լավ գիտի ինչի մասին է խոսում։ Խոսքը նրա մասին է, որ զինվորի անհատական պատրաստությունը կամ նրա ստացած գնահատականը, երբ գնդի ամբողջական պատկերն են գնահատում, իսկ մեր գնահատման համակարգը այնպիսին է, որ եթե անգամ զորամասի հրամանատարը կամ իր հիմնական ստորաբաժանումները լինեն ֆիզիկական եւ գիտելիքներով համալրված ամենաբարձր աստիճանի, բայց օրինակի համար գունդը համալրված չլինի օրինակի համար, մեքենայով համալրված չլինի դասակի հրամանատարության ամբողջական կազմով, այսինքն հաշվի է առնվում սկսած հաստիքացուցակից, համալրումից, մինչև այդ մարդկանց ֆիզիկական պատրաստվածություն։ Իհարկե կարող են լինել եզակի դեպքեր, որտեղ գունդը կարող է ստանալ անբավարար եւ հետո հնարավորություն ունենա գնահատվի նաեւ լավ, գնահատվի բավարար կամ գերազանց։ Ու բնական է, որ մենք սրան արհեստականություն չպիտի հաղորդենք, պարոն Աբրահամյան։ Շատ հեշտ է փոխել չափորոշիչները, ասել գնահատում ենք արկա վիճակով ու բոլորը ստանան լավ ու գերազանց։ Բայց մենք գնում ենք նրան, որ մեր բանակի մարտունակությունը լինի ամենաբարձր աստիճանի ու շատ նորմալ է, որ կարող են լինել դեպքեր, երբ գունդը կարող է ստանալ մի գնահատական, հետո փոփոխությունների, վերապատրաստումների արդյունքում ստանալ այլ գնահատական։ Սկսած նրանից, որ գունդը կարող է բերել պայմանական կարմիր աստիճանի եւ գնդի գործողությունների արդյունքները գնահատվեն անկախ նրանից, ինչքանով է զինված, ինչքանով է համալրված, ինչքանով են պատրաստվածությամբ աչքի ընկել նրա զինվորները։ Այսինքն ամեն ինչն է գնահատվում եւ սա ըստ էության ատեստավորման հետ որևէ աղերս չունի, դուք դա գիտեք։
Շատ լավ, պետք է ընդունենք, որ ծածկադմփոս չունենք։ Ամենակարևոր ձեռքբերումներից մեկը դա է։ Անհատական մոտեցումները ատեստավորման համաձայն, անհատական մոտեցումները եւ պատրաստվածության մակարդակը։ Իհարկե։ Ձեռը փոխել, բոլորը իրազանց գնահատել, բայց դա Շատ լավ։